Wow. In շատ եք եւ բոլորդ գեղեցիկ։ Դե ինչ, պատմեմ կյանքիս պատմությունը։ Ես փոքր ժամանակվանից շատ խելոք եւ օրինակելի երեխա եմ եղել։ Գերազանցիկ, սովորող, մի աղջնակ։ Բարև ձեզ, շնորհակալություն, ներեղություն, դե պատկերացրեցիք։ Այդպես էր ընտանիքում դրվածքը ամեն ինչ պետք էր անել ճիշտ, շնորհքով եւ ժպիտով։ Համասարանում էլ, ինչպես ամուսինս է ասում, շատ անհետաքրքիր զաչոտնիկ ունեի։ Բոլորը միայն գերազանցներ։ Սա պատմում եմ նրա համար, որ պատկերացնեք, թե ինչքան կարևոր էր ինձ համար փոքր ժամանակվանից ամեն ինչ ճիշտ եւ բարձր ստանդարտով անելը, որ ոչ մի հարցում չթերանամ։ Դա արտառոց մի բան չէր։ Դա նորմալն էր, սովորական էր։ Հայրիկս ասում էր, նորմալ երեխան պիտի մինչև 6-րդ դասարան գերազանցիկ լինի։ Եվ ես ապրում էի այդ նորմալ ստանդարտներով։ Ուրիշների կյանքում իհարկե կարող էին շեղումներ լինել, բայց ոչ ինձ մոտ, ոչ ինձ մոլորակում։ Այսպիսի իդեալիստական մոտեցումներով էլ մտա իրական կյանք։ Զուգահեռ դաշնամուրի, պարի եւ այլ խմբակների գնալը վերածվեց զուգահեռ աշխատելուն, սովորելուն, կամավորություն անելուն։ Երկրորդ կուրսից սկսած արդեն աշխատում էի, 4-րդ կուրսում արդեն ղեկավարում էի մեծ միջազգային երիտասարդական կազմակերպության հայաստանյան գրասենյակ, հանդիպումների էի գնում մեծ կազմակերպությունների ղեկավարների հետ, բանակցում, իմ պատասխանատվությամբ աշխարի տարբեր ծայրերից Հայաստան էին գալիս եւ Հայաստանից արտերկիր մերկնում երիտասարդներ փոխանակման ծրագրերով։ Դեռ 30-ն էլ չկա, արդեն հասցրել էի իմ ներդրումը ունենալ մեծ կազմակերպությունների կորպորատիվ ուսուցման համակարգերի կայացման գործում, մեջքիս հետևում 55,000-ից ավելի անհատների ուսուցման եւ զարգացման ճանապարհ էր, մի շարք միջազգային սերտիֆիկացիաներ, հաջողված պրոյեկտներ։ Այդպիսի պրոյեկտներից մեկից էլ նաեւ ծնվեց սեփական բիզնեսը, որը շուտով նաեւ 10 տարեկան կդառնա։ Գրեթե զուգահեռ նաեւ ծնվեց առաջնեկս։ Հետևաբար արդեն հասցրել էի նաև զգալ թե մայրության բերկրանքը, թե անքուն գիշերների դժվարությունը եւ մանավանդ հայ կնոջը բնորոշ ընտանիք թե աշխատանք պայքարի դժվարությունը։ Այդ վազքի մեջ եւ 8 տարիների պայքարի արդյունքում նաև հասցրեցի տեխնազուականս պաշտպանեմ եւ հայկական գիտական դաշտ բերեմ կոուչինգ, կոմպետենցիաներ, հասկացությունները, որը ի սկզբանե կարծես անընդունելի էր թվում։ Մի խոսքով, ամեն ինչ բավականին թեկուզ եւ բարդ, բայց լավ էր ընթանում իմ պրոֆեսիոնալ կյանքում, իմ պրոֆեսիոնալ աշխարհում։ Նույնը չեմ կարող ասել կյանքի այլ բնագավառների մասին։ Այստեղ վայրի վերումները շատ ավելի շատ էին։ Կյանքի անարդարությանը առաջին անգամ բախվեցի դեռևս դպրոցական տարիքում, երբ կորցրեցի դպրոցական մտերիմ ընկերուհուս։ Ընկերուհուս, ում հետ այդ պահին շատ հեռու 2020-ի մասին էինք երազում։ Երիտասարդ տարիքում կորցրեցի հայրիկիս եւ դրանից հետո կյանքի գույները առհասարակ խամրեցին։ Զգացողությունները մի տեսակ բթացան։ Ինձ այլևս ոչ մի բան իրականում ոչ ուրախացնում էր լիարժեք, ոչ էլ տխրեցնում։ Դրանից հետո էր, որ նաեւ պիտի հասկանայի, որ happy end ասվածը մի մեծ ուրճացված միֆ է։ Մենք մանկուց ֆիլմերից եւ հեքիաթներից ինչին ենք սովոր, որ ամուսնությունից հետո նրանք ապրում էին երկար եւ երջանիկ։ Պարզվեց իրական դժվարությունները հենց ամուսնությունից հետո են սկսվում, իսկ մենք դրան մի տեսակ, էլի ոնց որ մարդիկ այն, հա, մենք դրան մի տեսակ պատրաստ չենք, մեզ ոչ մեկ դրա մասին չի զգուշացրել։ Մի խոսքով, ունեի իմ պրոֆեսիոնալ աշխարհը եւ այդ պրոֆեսիոնալ աշխարհում ես տերն ու տիրակալն էի։ Այդտեղ ամեն ինչ իմ վերահսկողության տակ էր, այստեղ ես վախեցած Անուշը չէի, ես գիտեի ինչ, ինչից հետո եւ երբ։ Եվ կային տարբեր վախեր եւ անհանգստություններ, կյանքի տարբեր դրվագների հետ կապված։ Մեծ տներում լինում են, չէ՞, տարբեր սենյակներ, սենյակներ, որտեղ արև են գնում, որտեղ քեզ լավ է զգում, որտեղ ամեն ինչը խնամքով կահավորել ես ամեն աքսեսուար եւ քեզ այնտեղ լավ է։ Եվ կան սենյակներ, փոքր, հեռու, որոնք պիտի լինեն, բայց այնտեղ շատ չես սիրում գտնվել, եթե պետք է լինում այնտեղ մի պահ լինում ես եւ վերադառնում քո սիրելի տեղը։ Այդպիսի փոքր հեռու սենյակներում էլ ապրում էին, տեղավորել էին իմ վախերին։ Իրենք այնտեղ ապրում էին, թող ապրեն իրենց համար, մենակ թե աչքի շատ չընկնեն։ Միևնույնն է, ես ունեմ իմ կատարյալ ապահովության եւ անվտանգ տարածքը, իմ պրոֆեսիոնալ աշխարհը։ Եվ այսպես,
կյանքի հետ գրիվ տված, բայց արդեն ոտքերիս վրա բավականին ամուր կանգնած, ես ստանձնում եմ իմ հերթական պրոֆեսիոնալ մարտահրավերը։ Հերթական անգամ պիտի ապացուցեմ իմ պրոֆեսիոնալ լինելը։ Որ պատկերացնեք, պետք է աշխատեի բավականին մասշտաբային մշակութային խնդրի վրա, եւ այդ ընթացքում նաեւ զուգահեռ բացահայտում եմ, որ սպասում եմ երկրորդ բալիկիս, երկար սպասված աղջնակիս։ Հղության ընթացքում որոշակի դժվարությունների հետ կապված հիվանդանոցում հայտնվեցի։ Բժիշկները ինձ ասում էին, Անուշ, պետք է անշարժ պարկես, իսկ ես ինչ էի անում։ Ընդամենը մի պահ դադար էի տալիս, որպեսզի բժիշկները կարողանան ներարկումներ անեն, եւ հետո շարունակում էի զանգերս եւ աշխատանքս։ Միայն թե ոչ մի հարցում չթերանամ, միայն թե ամեն ինչ կատարյալ լինի։ Եվ այսպես ամիսներ անց, երկար անքուն գիշերներից հետո, կարծես մոտենում ենք աշխատանքի բարեհաջող ավարտին։ Շուտով արդեն կավարտեմ աշխատանքս, կհանձնեմ այն եւ կկարողանամ անցնել մայրությունս վայելելուն։ Հրաժեշտի խոսքեր, շնորհակալություն, հաջողություն։ Եվ այս իրավիճակում, ինձ կարծես ծանոթ իրավիճակում, տեղի ունենում մի փոքր չնչին սխալ, մի բան, որին այդ պահին գրեթե նշանակություն չեմ տալիս։ Չէ՞ որի մնացած ձեռքբերումների համեմատ դա փոքրիկ աննշան մի բան էր։ Բայց հենց այդ փոքր սխալի պատճառով, եւ որովհետեւ ես այդքան կենտրոնացած էի մնացած բոլոր հարցերում ճիշտ եւ իդեալական լինելու վրա, ամեն ինչ տակնու վրա է լինում։ Չմանրամասնեմ իրավիճակի դրվագները, բայց գործընկերներս սկսում են ինձ վատաբանել։ Իմ պրոֆեսիոնալ հեղինակությունը եւ անգամ ազնվությունը հարցականի տակ են դնում։ Եվ քանի որ ես արդեն նաև պաշտոնապես չէի աշխատում, ընդամենը ստիպված էի հերվից լուր հետևեի, թե ինչպես է այդքան ջանասիրաբար կառուցած պրոֆեսիոնալ հեղինակությունս գլորվում դեպի անդունդը։ Ես հայտնվեցի շատ մռայլ եւ տխուր տեղում։ Այդ իրավիճակում երեխայիս նույնիսկ ունենալիս այդ օրերին ծննդաբերական ցավերի մեջ փոխանակ երեխայիս մասին մտածեի, նորից ու նորից կրկնում էի մտքում այդ իրավիճակի հետ կապված սցենարները։ Լավ, ինչպես տեղի ունեցավ, ինչպես ես պրոֆեսիոնալս կարողացա այդպես զախողել։ Միայնակ էի մնացել վախերիս հետ։ Այն վախերը, որ նախկինում իրենց սենյակներում փակված էին եւ ին վերահսկողության տակ, լցվել էին ամբողջ տնովս մեկ։ Իմ կառուցած պրոֆեսիոնալ լուսավոր աշխարը այլևս չկար։ Ես էի գրկիս նորածին երեխաս եւ շուրջ բոլորը միայն վախ էր։ Այո, ընտանիքս այնտեղ էր, իմ կողքին էին, աջակցում էին եւ շատ շնորհակալ եմ իրենց, բայց իմ ներքին հենման կետը չկար։ Այն, ինչի վրա ես վստահ էի այդքան տարի, այլևս չունեի։ Անուշ, դու երբեք չես կարողանա որևէ պրոֆեսիոնալ աշխատանք անել։ Քեզ այլևս ոչ մեկ երբեք որևէ լուրջ գործ չի վստահի։ Դու առհասարակ այդ պրոֆեսիոնալը գուցե երբեք ոչ էլ եղել ես, պարզապես երևակայել ես քեզ այդպիսին։ Վախերով ողողված, շրջապատված, սարսափած պատեպատ է ինձ տալիս։ Սկզբից դրանց չէի էլ կարողանում նայել, այնքան ցավոտ էր։ Իսկ հետո ստիպված սկսեցի լսել։ Ինչ են ինձ ասում, պարզվեց ինչ։ Իրենք ինձ ոչ թե խանգարում են, այլ հուշում են, ինչին ուշադրություն դարձնեմ, ինչի վրա կենտրոնանամ, որպեսզի մյուս անգամ ավելի ուժեղ լինեմ։ Այո, ես չկարողացա ապահովել իմ ցանկալի գերազանց արդյունքը, բայց արդյոք կան անսխալական մարդիկ, պարզվում է, որ ոչ։ Այո, աշխարհս փուլ եկավ, բայց նույնիսկ այդ փլատակների տակից ես կարող եմ դուրս գամ։ Մի քիչ ցավեցրած, աչքերը խամրած, բայց դուրս գալ եւ առաջ գնալ։ Ընդամենը մի քանի ամիս անց նախաձեռնեցի վաղուց երազած մի ծրագիր։ Կոմպետենտությունների գնահատման զանգվածային ծրագիր էր։ Բայց վախերս ոչ միտեղ չէին գնացել, իրենք այնտեղ էին, միևնույն է։ Ինչն էր փոխվել։ Փոխվել էր իմ վերաբերմունքը, ես այլևս իրենցից չէի փախնում։ Ես հայտարարեցի իմ վախերի խորհրդի առաջին նիստը։ Վախերիս նստեցրեցի սեղանի շուրջ, ամենամեծ վախին նստացրեցի պատվավոր սեղանի գլխին եւ սկսեցի հերթով լսել։ Վախս ասում էր. Անուշ, իսկ եթե այդ ծրագիրդ առհասարակ ոչ մեկին չհետաքրքրի ու պետք չլինի։ Իսկ եթե դու ընդհանրապես ոչ մի միջոց չգտնես այդ ծրագիրը անելու համար, մտածել ես։ Իսկ եթե մասնագիտները գան ու դժգոհ լինեն։ Լսում է յուրաքանչյուրը,
շնորհակալություն հայտնում եւ պատասխանում յուրաքանչյուրին մաքսիմալ ազնիվ եւ անկեղծ։ Այո, եթե մասնակիցները գան ու դժգոհեն, ես կլսեմ եւ կհասկանամ, թե մյուս անգամ ինչի վրա պիտի աշխատեմ։ Եթե աջակիցը հրաժարվի, մեկ այլ աջակցի կդիմեմ։ Իսկ եթե ընդհանրապես ծրագիրը ոչ մեկին չհետաքրքրի, ուրեմն կիմանամ, որ այդ ծրագիրը առանձնապես ոչ էլ պահանջված է եւ ավելի օգտակար մի բանի վրա իմ ժամանակը կծախսեմ։ Եվ այսպես վախերի խորհրդի նիստը ազդարարեց ծրագրի մեկնարկը։ Ծրագիրը շատ հաջող անցավ եւ մինչ օրս էլ մասնակիցները կիսվում են իրենց դրական փորձառություններով։ Շփվում էի վախերից հետ ու մտածում՝ լավ, ինչպես տեղի ունեցավ, որ այդ գերազանցիկ, վախեցած, մի քիչ անվստահ աղջիկը կարողացավ ընկերանալ վախերի հետ։ Եվ վերադարձա մանկություն։ Փոքր ժամանակվանից սիրում էի բարձր տեղերից թռնել։ Այնպիսի տեղերից, որ սովորաբար մայրիկները, տատիկները ասում են՝ «Վայ, հանկարծ այդտեղից չթռնես, գլուխդ կջարդես, ոտքդ կվնասես»։ Իսկ իմ մայրիկը իհարկե անհանգստանալով, բայց կողքս կանգնած թույլ էր տալիս, որ բարձրությունը աստիճանաբար մեծացնելով կարողանամ իմ ցանկացած տեղը հասնեմ եւ այնտեղից թռնեմ։ Եվ եթե նույնիսկ հանկարծ ընկնում էի եւ ոտքս վնասում, օգնում էր, որպեսզի վեր կանամ եւ անցնեմ դեպի հաջորդ բարձրությունը։ Գուցե դրա արդյունքում է, որ սովորեցի ընկած տեղից վեր կանալ եւ կարողանալ ձախողելուց հետո միևնույնն է առաջ գնալ։ Կամ մեկ այլ դրվակ. Ինչպես ցանկացած օրինակելի երեխա պիտի երաշտական դպրոց հաճախեի։ Եվ հերթական տարապալից քնությունից հետո վերադառնալով պատմում էի, թե ինչ գնահատական ինձ նշանակեցին։ Հայրիկս ընդհատում էր եւ ասում էր՝ «Սպասի, Անուշ, դու ինքդ գոհ ես»։ Եվ գիտեք, այդ իրավիճակում մի տեսակ կարծես փոխվում էր ամեն ինչ։ Ես այլևս մեկը չէի, ով վախեցած պետք է գնահատականին սպասեր։ Ես մեկն էի, ով ուղիղ ազդեցություն ուներ այդ գնահատականի վրա։ Եվ նույնիսկ եթե գնահատականը լավը չէր, հաջորդ անգամ կարող էի ազդել դրա վրա, բարելավել դա։ Գուցե այսօր այս բեմից պետք է շնորհակալություն հայտնեմ ծնողներիս դաստիարակության այս գաղտնիքների համար եւ ձեզ հետ կիսվեմ դրանցով։ Բայց հիմա նաև որպես մայրիկ շուրջս նայելով տեսնում եմ, որ մեր դաստիարակության մեջ սկզբունքները մի փոքր այլ են։ Մեր դաստիարակությունը կարծես կանգնած լինի վախերի վրա։ Հատկապես հայ աղջիկները եւ կանայք կյանքում անընդհատ վախերի մեջ են մեծանում։ Բա որ չամուսնանամ, բա որ երեխա չունենամ, բա որ բաժանվեմ, բա որ ղեկավարս, բա հարևանները, եւ այսպես բազմաթիվ վախերի արդյունքում մենք հրաժարվում ենք հնարավորություններից, հրաժարվում ենք վախերից։ Ձեզնից քանի՞ն են երբևէ հրաժարվել որևէ բան փորձելուց կամ անելուց միայն նրա պատճառով, որ վախեցել եք։ Շատերդ կլինեք, վստահ եմ։ Իսկ եթե մենք վախենալու փոխարեն ընտրենք աճելը, զարգանալը, սովորելը, արդյոք կարող ենք մենք մեզ թույլ տալ այդպիսի ճոխություն, ինչպես չզարգանալը։ Կարծում եմ, որ ոչ։ Իմ վարորդական դասերի հրահանգիչ ընկեր Գարիկը ասում էր. Եթե մեքենան հայտնվում է վթարային իրավիճակում եւ գնում է դեպի անդունդը, ինչ պիտի անենք։ Մենք սկսում էինք. Պիտի արգելակները օգտագործես, պիտի արագությունը կարգավորես։ Նա մեզ ընդհատում էր, ասում էր՝ ոչ, այդ իրավիճակում պետք է հայացքդ գցես դեպի քո փրկության կետը եւ օրգանիզմդ ինքը կգտնի ճիշտ գործողությունները, որոնք պետք է արվեն։ Նույնն էլ վախերի հետ։ Եթե ամենաանելանելի վիճակում մենք դադարենք վախենալ, այլ ընտրենք վախերը լսելը եւ հայացքը գցել դեպի մեր փրկության կետը, վստահ ամենադժվար իրավիճակում այդ ելքը կգտնվի։ Երբ ի սկզբանե ստացա TEDx ելույթի հրավերը, սարսափեցի։ Ես վստահ չեմ համարում ինձ մեկը, ով ունի այդքան պայծառ գաղափարներ ուրիշների հետ կիսելու։ Գուցե ելույթս կատարյալ չլինի, գուցե գերազանցիկի համար բավարար լավը չլինի, գուցե շատերը նույնիսկ անիմաստ կամ ոչ հետաքրքիր համարեք։ Հնարավոր է։ Ես արդեն այլևս ոչ մի բանից գրեթե չեմ վախենում։ Բայց եթե այս ելույթից հետո ձեզնից ընդամենը մի քանիսը ընտրեն ոչ թե վախենալ, այլ սովորել, ոչ թե վախենալ, այլ աճել եւ զարգանալ, եթե ընտրեն վախերի խորհրդի նիստ կազմակերպել, լսել վախերին եւ պատասխանել դրանց ազնիվ եւ անկեղծ, ապա ես կհամարեմ, որ արդարացված էին նաեւ այս հերթական վախը հաղթահարելու իմ ջանքերը։ Շնորհակալություն։